topic tonight is supposed to be accountability. Այսօրվա մեր թեման քննարկման թեման լինելու է հաշվետվություն։ So I just want to talk briefly on it. I could talk for hours on it, but Բնականաբար կարող եմ այդ մասին շատ խոսել, բայց կցանկանամ ավելի հստակ ու կարճ խոսել։ we've been talking about it in several other cities. Տարբեր քաղաքներում ենք խոսել այդ մասին։ So I'm going to repeat myself if you were in one of those other cities. Որոշ կետեր հավանաբար կարող եմ կրկնել, եթե դուք այդ քաղաքներում եղել եք եւ լսել եք այդ օրվա այդ թեման, կրկնություն կարող է լինել։ As Christians Որպես and քրիստոնյաներ Christian leaders, եւ քրիստոնյա we առաջնորդներ need to learn how to be personally and in the ministry accountable. պետք է անձնապես եւ նաեւ ծառայության տեսանկյունից սովորենք եւ լինենք հաշվետու, ինչպես լինել հաշվետու։ Every one of us Մեզանից յուրաքանչյուրը needs, first off, on the personal level, an accountability partner. պետք է յուրաքանչյուրս անձնական այդ մակարդակի վրա պետք է յուրաքանչյուրս հաշվետու լինենք ինչ-որ That's մեկին։ someone of the same sex as you are, Հավանաբար այդ անձնավորությունը կլինի նույն who you սեռից, have որ դուք եք, grown to trust, որը նա ամբողջությամբ ձեր վստահության մեջ who you've կլինի, come to understand. որը կհասկանա ձեզ, You can be good friends, կարող եք հավանաբար լինեք լավ and they can know ընկերներ, everything about you, everything. եւ նրանք կիմանան ձեր մասին And then ամեն they hold բան։ you accountable. Եվ դուք արդեն լինելու եք They ask հաշվետու։ you the tough questions. Եվ նրանք դուք նրանց հաշվետու կլինեք եւ նրանք ձեզ հարցեր կտան։ So we start with personal accountability, Այսինքն սկսում ենք անձնային մակարդակի վրայից and then there is հաշվետվությունը ministry accountability. եւ դրանից հետո հետևում է ծառայության հաշվետվության մակարդակը։ Okay. When we have an accountability partner, Երբ որ ունենում ենք հաշվետու ինչ որ that means ընկեր we have to communicate a lot with them եւ նրանց հետ պետք է շատ փոխ հարաբերություն and ունենանք, շփվենք, continually share how we're doing, what we're feeling. շարունակաբար պետք է մեկս մյուսի հետ բաժնեկցենք, ինչ ենք զգում, ինչ գիտենք, ինչ ենք տեսնում։ And so my accountability partner Իմ հաշվետու ընկերը is a young man. երիտասարդ մեկն է, He's 46. 46 տարեկան։ That's young. Երիտասարդ է։ Երիտասարդ է, չէ՞ տարիքը։ He was brought into the kingdom through my ministry. Իմ ծառայության միջոցով նա թագավորություններ He was discipled in my kitchen. Եվ նրան աշակերտել եմ He իմ was mentored in խոհանոցում։ my kitchen. Իմ խոհանոցում եմ նրան աշակերտել։ He spent a lot of time in my kitchen. Իմ խոհանոցում շատ ժամանակ է He անցկացրել։ ended up marrying my youngest daughter, Եվ վերջապես այդ ամենի արդյունքում ամուսնանում եմ and over the աղջկա years հետ։ has become my best friend. Եվ տարիների ընթացքում դառնում եմ լավագույն ընկերը։ He's my son-in-law, Փեսաս է, my friend, ընկերս, and he took over the church when I left to travel more. եւ պատասխանատվություն է կրում եկեղեցու վրա, երբ որ ես ճամփորդում He եմ։ has traveled to 5 nations with me, Իմ հետ ճամփորդել է 5 and երկրներում, every ազգերում, day when I'm on the road, եւ ամեն օր, երբ որ ճանապարհի I վրա write եմ, him an email. ես նրան էլեկտրոնային նամակ եմ հղում։ I tell him how I'm doing, Ասում եմ ինչ եմ what I'm անում, feeling, ինչ եմ զգում, how things are going, ընթացքի մասին եմ տեղեկացնում, things he could pray for, որոշ բաների համար որ նա կարող է and he writes աղոթել, me back and asks me some tough questions. եւ նա ինձ պատասխանում է եւ երբեմն շատ բարդ հարցեր է տալի դժվար։ Getting time with God. Are you getting time with God? Հարցնում է արդյոք ժամանակ ես հատկացնում Աստծո հետ And a bunch of անցկացնում other ժամանակ։ questions. Եվ այլ նմանատիպ այլ հարցեր է տալիս։ And we are accountable to each other. Մեկս մյուսին հաշվետու ենք Now լինում։ that has to be somebody you trust, Այսինքն այդ անձնավորությունը պետք է լինի մեկը, որ and դուք somebody վստահում who եք։ is accountable. Եվ Sorry, նա- confidential. Եւ նա ում որ կվստահեք նաեւ։ Because Եվ they're gonna փակբերան, know a lot about you. որովհետեւ նրանք արդեն իմանալու են ձեր մասին շատ բան։ So you choose your accountability partner carefully, Այնպես որ պետք է շատ զգուշ ընտրեք ձեր հաշվետու and it անձնավորությունը, can be a choice that lasts a lifetime. այնպես որ այդ ընտրությունը կտևի մինչև ձեր կյանքի But վերջ։ that also means you need to deal with relational issues between you, because you won't always agree on things. Սա նաև կուղորթի նրան, որ երբեմն կարող է միջանձնային խնդիրներ ունենաք ապագայում շփվելու ընթացքում։ When you have an accountability partner, Երբ որ ունենում եք հաշվետու ընկեր, that's showing the world սա ցույց է տալի այն and աշխարհը, other Christians սա ցույց է տալի աշխարհին եւ that այլ you are քրիստոնյաներին, building quality and deep relationships. որ դուք որակով եւ լավ հարաբերություններ եք ստեղծում։ That you're not just living on the surface, Ոչ թե դուք ապրում եք ուղակի you're մակերեսի not վրա just թեթև, ignoring issues, ոչ թե ուղակի ուշադրություն you're չեք not դարձնում avoiding խնդիրներին, conflict, you're not avoiding conflict. դուք չեք դուրս գալի կոնֆլիկտից։ So, for example, Օրինակ բերեմ, after Christmas,
Սուրբ ծննդյան տոներից հետո I went for lunch with my accountability partner, իմ հաշվետու ընկերոջ հետ գնում եմ ճաշի, who's my best friend, ով իմ լավագույն and ընկերն my է, son-in-law. եւ նաեւ փեսաս է։ He's part of the family. Նա ընտանիքի անդամն է, մասն And է։ I said to him, Եվ նրան ասում եմ. "You're boring. Դու հոգնեցնող ես, դանդրացնող ես։ You're 100% negative." 100%-ով դու բացասական I մեկն ես։ said, "We drove for 2 hours to go to a church to minister, and you didn't say one positive thing the whole way." 2 ժամ մինչև ճանապարհով գնացել ենք, հասել ենք եկեղեցի, այդ ժամանակահատվածում դու ոչ մի դրական բառ ոչինչ չասեցիր, դու ձանձրալի ես։ You're depressing. Դու դիպրեսիկ I ես։ don't want to be around you anymore. Այլևս չեմ ուզում քո մոտ So we լինել։ need to deal with this. Այնպես որ այս հարցը պետք է լուծենք։ And as we talked through it, Երբ որ այդ մասին it սկսեցինք became խոսել very քննարկել, evident that he's on the edge of a nervous breakdown արդեն ակնհայտ երևում էր, որ նյարդային պորտկումի եզրին էր or կանգնած clinical depression. կամ կլինիկական ընկճախտի մեջ։ And because I travel so much, Եվ քանի որ ես շատ we got him ճանապարհորդում some եմ, professional help, եւ նրան ասացի, որ դու մասնագիտական օգնության կարիք and he's ունես։ working through his issues. Եվ նա շարունակաբար սկսում էր աշխատել այդ իր խնդրի But you վրա։ have to, if you have an accountability partner, Սակայն դու պետք է հաշվետու you have to be անձնավորություն that ունենաս, real, that open, that honest, որ նրա հետ լինես այնքան բաց, այնքան ազնիվ ու անկեղծ, and don't hide issues. եւ չթաքցնել խնդիրները, Because iron sharpens iron. որովհետեւ երկաթը երկաթով սրվում է։ Proverbs 27:17. 26:17 առակի մեջ է ասվում։ And if you get a quality, high definition friendship like Երբ որ this, դուք հասնում եք լավագույն այդ բարձրագույն ընկերության there are a գագաթնակետին, huge որակի number of benefits, դրան անհամար են օգուտները այդ ընկերությունից։ which we'll go into later maybe. Maybe we'll do them later. Հավանաբար դուք դա կանեք հետո։ If you study the Bible Երբ որ դուք ուսումնասիրում եք and Աստվածաշունչը, look at King David's life, եւ նայում եք Դավիթ թագավորի as կյանքը, long as King David, or David, before he became king, Դավիթ թագավորը մինչև թագավոր դառնալը, had Jonathan as a close friend, նա մի մոտիկ ընկեր ուներ, որի անունը accountability Ջոնաթան partner. էր, եւ նա նրա հաշվետու ընկերն էր։ David stayed, his life was right with God, his life was right with the people. Մարդկանց եւ Աստծո առաջ նրա կյանքը ուղիղ էր, As շիտակ soon as էր։ Jonathan died Եվ երբ որ Հովնաթանը մահացավ, and David became king, եւ Դավիթը թագավոր he didn't have դարձավ, an accountability partner anymore. այլևս չուներ այդ հաշվետու And so he անձնավորությունը։ committed adultery, Այնպես որ նա committed կռապաշտություն murder, արեց, նա մարդ he սպանեց, lied, նա he cheated, նա խափեց, նա he broke ստեց, all of the 10 commandments. այսինքն նա 10 պատվիրանները խախտեց։ But that was after he lost his accountability partner. Սակայն այս ամենը կատարվեց այն ժամանակ, երբ որ նա կորցրեց իր So an հաշվետու accountability ընկերոջը։ partner will help keep you in the right direction. Հաշվետու անձնավորությունը քեզ օգնում է, որպեսզի դու ճիշտ ուղու վրա շարունակելը Because they're going գնաս։ to see when you're sliding away from God. Որովհետև նրանք կնկատեն, որ դու Աստծո ճանապարհից շեղվում ես։ When a person sins, Երբ որ անձնավորությունը մեղք է գործում, if he's by himself, երբ որ այդ անձնավորությունը անկախ ինչ-որ մեկն hasn't է, got an accountability partner, նա ճունի Աստծուց տրված այդ that հաշվետու sin in անձնավորությունը, his life այդ մեղքը իր կյանքի will մեջ, slowly withdraw him from the community. այսինքն այդ հարաբերությունից, այդ հաղորդությունից նրան աստիճանաբար հետ կտանի, հետ Because he's կքաշի, embarrassed. He's embarrassed. որովհետև նա դրանից He has կամաչի, shame. նա ամոթ է Or maybe զգալու, he's just enjoying the sin. հավանաբար միգուցե նա վայելում է But he's մեղքը, going to withdraw. And Sa- sorry. He's going to withdraw. նա հետ է գնալու And դրանից։ the more isolated a person becomes, Եվ որքան որ անձնավորությունը դառնում է the more մեկուսացված, destructive the power of sin in his life. նրա կյանքում մեղքի իշխանությունը, մեղքի ապականությունը ավելի մեծ կլինի։ And he'll get deeper and deeper into that sin. Եվ այդ մեղքի մեջ նա ավելի ու ավելի կխորանա։ So sin will isolate you Այնպես որ մեղքը ձեզ կմեկուսացնի, unless you have an accountability partner դուք կմեկուսանաք այն դեպքում, երբ որ դուք հաշվետու who անձնավորություն knows you չունենաք, well. որը ձեզ լավ կճանաչի։ So my accountability partner, Այնպես որ իմ հաշվետու այդ անձնավորությունը, his father is a pastor. հիս His father is a pastor. նրա հայրը հովիվ է։ His father is also an alcoholic Նրա հայրը նույնպես խմեղ է and a drug addict.
եւ նաեւ թմրամոլ։ And he's threatened with a gun to shoot his kids. Եվ վախեցրել է, սպառնացել է իր երեխաներին, երկու երեխաներին հրացանով։ He's basically a drunk on the streets now. Այնպես որ փողոցներում գնալով, փողոցում քայլելով նա միշտ հարբած է։ Because 30 years ago, Որովհետեւ 30 he տարի said անց, no to having an accountability partner. որովհետեւ նա ոչ պատասխանն է տվել ունենալ հաշվետու He անձնավորություն։ had some unforgiveness in his life against another pastor. Նա չներելու մեղք ունի, չի ներել մեկ այլ հովի։ And I took him for coffee many times and said, let's deal with the unforgiveness. Եվ նրան քանի բազում անգամներ նրան հրավիրել եմ սուրճ խմելու եւ ասել եմ, որ դու պետք է չներելու հետ հարցերը լուծես։ And he just would not be accountable. Եվ No. չի համաձայնվել։ And he's totally destroyed his family and his life. Եվ ամբողջությամբ, այսինքն ընտանեկան վիճակից է դուրս եկել։ So we all need at least one good accountability partner. Նվազագույնը մենք կարիք ունենք մեկ լավ հաշվետու անձնավորության։ Okay, when you have an accountability partner, Երբ որ դուք ունեք հաշվետու անձնավորություն, you can ask them 10 questions. դուք նրանց կարող եք 10 հարց տալ։ And these are standard questions that are written up on the internet. Yeah. Սրանք ստանդարտ հարցեր են, որոնք որ կարող եք համացանցում Here are գտնել։ the basic 10 questions Սրանք հիմնական 10 an հարցեր են, accountability partner can ask you at any time. որ հաշվետու անձնավորությունը ամեն պահի կարող է ձեզ այս հարցերը տալ։ Number 1, Առաջին հարց. have you spent time every day in God's Word and in prayer? Արդյոք դու ամեն օր անցկացնում ես Աստծո խոսքի շուրջ եւ աղոթում ես։ Because Որովհետեւ ministry has a way of drawing you away from your personal relationship with God. Որովհետեւ կարծես թե ծառայությունը հակում ունի քեզ Աստծո հետ հարաբերությունից եւ խոսքը կարդալուց հետ պահի ժամանակային առումով։ And you don't realize you're drifting. Եվ դու չես զգում, որ դու արդեն այդ շեղվել ես, այդ ճանապարհից դուրս ես եկել։ And then one day you wake up Եվ մի օր առավոտյան and արթնանում you're ես, working for God, եւ դու հասկանում ես, որ դու Աստծո but համար ես you're not աշխատում, working with God. այլ ոչ թե Աստծո հետ։ It's a very slow process. Սա շատ դանդաղ So ընթացք somebody է։ has to call you on that. Այսինքն How are you ինչ-որ doing? մեկը քեզ պետք է հարցը տա զանգի, Is it ասի, quality time? այնպես որ այդ Աստծո Are you հետ just squeezing ժամանակը it in? անցկացնում ես թե ոչ։ And that's really more important when you're in the ministry. Սա շատ կարևոր է այս հարցին վերաբերվելը, երբ որ այն ժամանակ, երբ որ դու And even ծառայության more մեջ ես, important when you travel in the եւ ministry. առավել եւս կարևոր է, երբ որ դու ճամփորդության մեջ ես լինում։ Question number 2. Երկրորդ հարց. Have you had lustful attitudes, tempting thoughts? Դու ունեցել ես մեղավոր մտքեր, Tempting thoughts. գայթակղող մտքեր, Or exposed yourself to explicit materials? Pornography. քեզ բաց ես պահել նման գայթակղիչ նյութերի համար, մտքերի համար։ This is a good one for guys. Սա լավ թեմա է տղաների համար։ Do you have lust? Do you have lust in your life? Lust? What is Lust. Chorus? You mean lost? L-O-S-T? L-U-S-T. L-U-S-T? Lust? I don't know what is it. Sexual desires that aren't controlled. Սեռական փափակ ունես, L-U-S-T, գիրք, okay։ Do you flirt? Սիրախախ տալիս ես, Do you have tempting thoughts? գայթակղող մտքեր Are ունես, you looking at someone the way you shouldn't look at them? արդյոք նայում ես ինչ-որ մեկին այնպես ինչ-որ չպետք է նայես։ And with the internet available, Այնպես որ հասանելի է you can համացանցը get pornography 24/7 and nobody knows it. եւ 24 ժամ շաբաթվա մեջ 7 օր համացանցը ապահովում է պոռնոգրաֆիայով։ So your accountability partner can say to you, how are you doing? Եվ քո պատասխանատու հաշվետու անձնավորությունը քեզ պետք է հարց տա այդ թեմայով, ինչպես ես, And ինչ ես անում։ you have to tell them. Եւ դու պետք է պատասխանես նրան։ Number 3, Երրորդ հարցը. have you been completely above board in your financial dealings? Have you been completely honest? Արդյոք ամբողջությամբ դու པարզ ու հստակ In ես your քո financial ֆինանսական հարցերի մեջ։ Okay. In other words, how are you doing with your finances? Այսինքն այլ կերպ հարց տանք, ինչպես ես վերաբերվում քո Do you have a ֆինանսների budget? հետ։ Դու բյուջե Do you ունես, pay your bills on time? ժամանակին ես քո Are հաշիվները you putting a little մուծում, aside on a savings account? թե որոշակի պահողություններ ունես, մի Are you tithing, giving? տասանորդը տալիս ես, զոհաբերությունն անում ես արդյոք։ How are your finances doing? Ինչպես է քո ֆինանսների վիճակը, ինչպես է, ինչպես ես նրանց հետ վարվում։ Question number 4. Չորրորդ հարց.
Have you pursued the hearts of your wife and kids? Արդյոք կարողանում ես շահել քո կնոջ եւ քո երեխաների սիրտը, նրանց ապահովել։ That means, are you running after them, chasing them, Արդյոք loving them? նրանց ուրախացնում ես, նրանց երջանկացնում ես, նրանց հետ լավ ես վարվում։ I'm in touch with 3 of my children all the time when I'm on the road. Երբ որ ճանապարհի վրա եմ լինում, ճամփորդում եմ իմ երեխաների հետ, ես անընդհատ նրանց հետ And the other կապի մեջ 3 are եմ։ on the road themselves, so we don't connect as well. Այնպես որ որոշների հետ որ ճամփորդության ընթացքում են լինում, չեն կարողանում լավ կապ հաստատել, բայց միշտ կապի մեջ են փորձում When I'm լինել։ home, Երբ որ I տանն եմ pursue լինում, them. ես նրանց հետ, I have coffee one-on-one with each one of them. ես նրանց շատ լավ յուրահատուկ մոտեցում եմ ցույց տալի, յուրաքանչյուրի հետ առանձին I սուրճի եմ take my հրավիրում, wife out for supper. եւ կնոջս ընթրիքի եմ I'm հրավիրում։ pursuing my family. Այսինքն յուրահատուկ մոտեցում եմ ցույց տալի իմ Because you can ընտանիքին, minister and lose your family. որովհետեւ կարող ես ծառայել, բայց այդ ընթացքում կորցնել քո ընտանիքը։ Number 5. 5-րդ հարց։ Have you done 100% your best in your job, at school, whatever it is you do? Որտեղ էլ որ լինես, արդյոք դու անում ես քո լավագույնը 100%-ով նվիրումը կա գործի, աշխատանքի, որտեղ էլ որ լինես։ In my nation, Իմ երկրում, իմ ազգում Christians are terrible workers. քրիստոնյաները ահավոր աշխատողներ են։ You hire them, Երբ որ նրանց վարձում and they ես, show up whenever they want. նրանք գալիս են աշխատանքի, երբ որ ուզում են։ If you pay them in advance, they don't show up at all. Երբ որ նրանց նախապես էլ վճարես, ընդհանրապես էսքի չեն էլ I երևում։ have been ripped off by more Christians, Այնպես որ քրիստոնյաների հետ գործ ունենալուց and it's not a good reputation. եւ դա վատ համբավ է տարածում։ In my church, we have a couple who own a very big business. Մեր եկեղեցում զույգեր ունենք, ովքեր բավականին մեծ բիզնես And ունեն։ after 20 years of this business, 20 տարի այս բիզնեսի մեջ գործունեություն they ունենալուց no հետո longer hire Christians այլևս քրիստոնյաների չեն վերցնում իրենց մոտ because the աշխատանքի, non-Christians work better. որովհետև ոչ քրիստոնյաները ավելի լավ են աշխատում։ So are you doing 100% your best in what you're called to do? Այնպես որ ինչի մեջ որ կանչված ես, դու լավագույնն ես ներկայացնում 100%-ով։ Okay, number 6. 6-րդ հարցը։ Have you told any half-truths or outright lies Արդյոք դու կես ճշմարտությունն ես ասել, that allows you to look better որը քեզ թույլ է տվել, Than որ you ավելի really լավ are. տեսք ունենաս, այսինքն քո պատիվը պահել ես ու կես ճշմարտությունն ես ասել արդյոք, թե ոչ ճշմարտությունն ես ասել։ I witnessed to 3 people this week. I witnessed to 3 people. 2-3 հոգու եմ վկայել այս շաբաթ։ Well, really, it was only 2. Իրականում ասեմ 2 հոգի։ But we're trying to make ourselves look better. Բայց ուզում ենք մենք լավագույնս մեզ ներկայացնել։ And that becomes a very bad habit for Christians. Սա քրիստոնյաների համար դառնում է ոչ այդքան լավ, We հաճելի stretch the truth. բնավորություն։ We stretch the truth. Մենք ճշմարտությունը ձգում And ենք, somebody needs to hold us accountable. չափազանցնում ենք։ Number 7. 7-րդը։ Have you shared the gospel with a non-believer this week? Այս շաբաթվա ընթացքում ոչ հոգևորի վկայել ես ավետարանը։ What we do in here, Ինչ ենք անում մենք այստեղ։ we call it ministry. Մենք հրավիրում ենք նրանց In my ծառայություն։ mind, it's maintenance. Իմ մտքի մեջ ես հետևյալն եմ We're պատկերացնում։ maintaining the flock, Մենք գործ ենք ունենում taking care հոտի of the հետ։ flock. Մենք հոտի հետ ենք գործ ունենում։ Real ministry Իսկական takes ծառայությունը place in the world, սկսում է իր գործունեությունը ծավալել աշխարհում։ where you move in the gifts of the Spirit and change people's lives. Երբ որ դու օգտագործում ես հոգու պարգևները եւ փոխում ես մարդկանց And կյանքը։ sometimes we get so focused in the church Մենք երբեմն այնքան ենք կենտրոնանում եկեղեցու Helping վրա, one another. մեկը մյուսին օգնելու մեջ, that we lose the one purpose Jesus gave the church, որ կորցնում ենք հիմնական նպատակը, որ Հիսուսը տվեց which եկեղեցուն։ was to seek and save the lost. Որ Հիսուսն ասում էր, որ գտնեք կորածին եւ փրկեք կորածին։ And so somebody begins to ask you, have you shared the gospel? Այնպես որ դու կարիք ունեք մեկի, որ ձեզ այդ հարցը կտա, արդյոք դու ավետարանը բաժնեկցում ես։ It begins to embarrass you if you have to keep saying no. Ձեզ իհարկե շարունակաբար ոչ պատասխանելը իհարկե անհարմար դրության մեջ կդնի։ Question number 8. 8-րդ հարց։ Have you taken care of your body
through physical exercise and watching what you eat. Արդյոք դուք ուշադրությունը, յուրահատուկ ուշադրություն եք դարձնում ձեր օրգանիզմին ֆիզիկական շարժումների, վարժությունների շնորհիվ, օգնությամբ։ Should we talk about overweight Christians? Overweight Christians? Թմբլիկ քրիստոնյաների մասին շարունակենք խոսել։ Let's not. Տենց չանենք։ You want a long ministry, take care of the body. Եթե դուք ուզում եք երկար ծառայություն ունենաք, ապա այդ դեպքում պետք է ձեր մարմինի մասին մտածեք, խնամք տանեք։ Number 9. 9-րդ հարց։ Have you allowed any person or circumstance to Արդյոք- rob you of your joy? Արդյոք դու թույլ ես տվել ինչ-որ մեկին կամ իրավիճակի, որ կողոպտի քո ուրախությունը, քեզանից կորզի այն։ There's always somebody in my church Այն եկեղեցում միշտ մեկը կա, who robs me of my joy. որ կողոպտում է իմ ուրախությունը։ But really, they aren't. I'm allowing them to do it. Բայց իրականում իրանց մեղքը չի, ես եմ դա թույլ տալիս։ So are you allowing people to rob you of your joy? Այնպես որ դուք թույլ եք տալի, որ մարդիկ ձեր ուրախությունը կորզեն։ Okay. Question number 10. 10-րդ հարցը։ Have you lied about any of the answers? Այս թվարկած հարցերից ինչ-որ մեկը սուտ եք պատասխանել։ In other words, how honest have you been? Այս ցույց է տալի, թե ինչքան անկեղծ եւ շիտակ եք դուք։ Those are standard questions Այս ստանդարտ հարցերը, for a person to be accountable to someone else. այս հարցերը հիմնականում նրա համար են, որպեսզի կարողանան ինչ-որ մեկը հաշվետու լինի։ And you need to be honest enough to share those questions with somebody and ask them to ask you the questions. Եվ բավականաչափ դուք պետք է բաց լինեք եւ անկեղծ լինեք, որպեսզի նրանք, ովքեր որ այդ հարցերը ձեզ կտանք, դուք կարողանաք նրանց այս հարցերով պատասխանեք եւ բնականաբար ինքներդ էլ ձեր հերթին հարցը տաք նրանց։ In the ministry, Ծառայության մեջ you also need to be accountable to the people that you're working with on your team. դուք պետք է նաեւ հաշվետու լինեք ձեր ծառայության մեջ այն մարդկանց, ովքեր որ ձեր թիմի անդամներն են։ You also need to be accountable to the person who's the leader of the team. Պետք է այդ թիմի առաջնորդին հաշվետու լինեք։ And the way you get that accountability to work Եվ այդ հաշվետվությունը, որ կանեք, տեսնենք ինչ ձևով կգործի, is when you sign on to the team or the ministry. երբ որ ինչ-որ մեկին նշանակում ես այդ թիմի մեջ կամ ծառայության There մեջ, should be a discussion of the expectations that the people, the leader, has of you. այսինքն պետք է այս ակնկալիքները, որ առաջնորդը ունի ձեր վերաբերյալ, պետք է այդ ցանկի մեջ լինի, այդ And when թվարկածների you մեջ լինի։ come and agree on those expectations, Եվ այդ ակնկալիքների մեջ պետք է երկկողմանի then the համաձայնություն լինի leader has the երկկողմից։ right to hold you accountable because you agreed. Քանի որ դուք համաձայնվել եք, արդեն բնականաբար ըստ դրա էլ պետք է հաշվետու լինեք ըստ համաձայնեցվածի։ And if you're on a team, Երբ որ դուք թիմի մեջ եք, you are accountable to the other members of the team դուք թիմի անդամներին եք հաշվետու, because you're working together. որովհետև դուք միասին եք աշխատում ու ծառայում։ Does that make sense? Հասկանալի է։ It's not much different than personal accountability, Սա այդքան է տարբերություն չի տալի անձնային այդ except it's հաշվետվության մեջ։ based on a thing you're doing in ministry, and it's based on an agreed expectation. Կախված է ծառայության տեսակից եւ կախված է ձեր ակնկալիքների քննարկման մակարդակից։ And then you have to be accountable. Եվ արդեն դրանից հետո դուք պետք է And հաշվետու if you're not լինեք։ accountable, you should be removed. Եթե դուք հաշվետու չեք, ձեզ արդեն պետք է հեռացնեն։ Okay? Եղավ։ So in the ministry, the church that I work with, Եվ այն եկեղեցին, որտեղ որ ես ծառայում եմ, there was a leader, մի առաջնորդ կար, one of the preachers, քարոզիչներից մեկը, also worship leader, եւ նույնպես փառաբանության անդամ էր, And առաջնորդ էր, and she would show up to anything half an hour late. եւ ամեն բանի մեջ այդ աղջիկը կես ժամ ուշ էր գալիս։ She was never on time. Երբևէ ժամանակին չէր գալիս։ And so there'd be 8 people waiting for her, Այսինքն 8 հոգի կանգնած սպասում են իրեն որ գա։ and she'd show up half hour late.
every time. Եվ ամեն անգամ կես ժամ ուշացումով Which գալիս means that էր։ she has no respect for their time Այսինքն սա ցույց էր տալիս, որ or նա what չէր the հարգում agenda նրանց of the meeting ժամանակը, was. եւ ցույց էր տալի, որ նա չի հարգում մնացած So սպասողների eventually ժամանակը, we had to remove her. եւ վերջում որոշեցինք, որ պետք է նրան հեռացնենք։ She was fired Եվ նրան հեռացրեցին, because she was on salary. որովհետեւ նա ծառայությունով վճարվում էր։ Նրան հեռացրեցին։ That was one of the hardest decisions I had to make Սա ամենածանր որոշումներից մեկն է, որ ես կայացրեցի, because she was my wife. որովհետեւ կինս էր։ I fired her. Հեռացրեցի։ If you can't be accountable, Եթե դու չես կարող you հաշվետու can't be լինել, responsible, եթե չես կարող պատասխանատու then you լինել, can't work here. այնպես որ չես կարող ուրեմն այստեղ աշխատել։ Take it seriously. Այնպես որ լուրջ դրան վերաբերվեք։ Okay. One of the things on a personal level Մի բան, որ անձնային մակարդակի վրա կարող եմ that you're ասել, accountable for որի համար որ դու պետք է հաշվետու լինես, is your character. սա քո բնավորությունն է։ It's also on a ministry level. Դա իհարկե այս բնավորության թեման նաև օգտագործվում է So, ծառայության մակարդակի In մեջ։ both levels, people should be able to speak into your character. Այսինքն երկու մակարդակի մեջ է մարդիկ պետք է խոսեն քո բնավորության վրա։ Right? Character is a whole pile of things. Այնպես որ բնավորությունը բավականին մի հատ sense Integrity, honesty, integrity, սրբությունը, honesty, անկեղծությունը, your մաքրությունը, attitude. քո վերաբերմունքը։ But we look at 8 things when we're looking at character. Երբ որ նայում ենք բնավորությանը, այստեղ առանձնացնում ենք 8 And պահ։ these 8 things would help you to know whether a person is really even fit for ministry. Այս 8 կետերն են, որոնք որ ձեզ կօգնեն, որպեսզի դուք հասկանաք արդյոք այս ազնվորությունը հարմար է ծառայության համար թե ոչ։ And in our churches back home, in the churches I oversee back home, Երբ որ ես վերադառնում եմ եւ այն եկեղեցին, որտեղ որ ես հետևում եմ, ծառայում եմ, we deal with all of these 8 issues in each leader's life. եւ այդ 8 կետերը իհարկե ունեն խնդիրներ կան յուրաքանչյուր ծառայողի And կյանքի we մեջ։ watch to see Բնավորության մեջ։ if they're moving forward or sliding backwards or Մենք ignoring it. Մենք հետևում ենք տեսնենք արդյոք նրանք դրա մեջ առաջ են գնում, թե շեղվում են, թե ինչ ընթացքի մեջ So են։ anybody coming into ministry Յուրաքանչյուր անձնավորություն, որ գալիս է knows that we are ծառայության going մեջ, to be looking at these areas նա գիտի, որ այդ 8 ոլորտների մեջ մենք հետևելու ենք նրան։ and maybe asking some tough questions. Եվ երբեմն կարող են նրանց դժվար հարցեր տալ։ Okay, so here are the 8 areas. Եվ ահա այդ 8 ոլորտները։ Number 1, your family. Առաջինը ձեր ընտանիքը։ Do they talk to you? Ընտանիքի անդամները քո հետ խոսում Do են, they թե ոչ։ hate you? Նրանք քո կարիքը ունեն։ Are you so busy in ministry they don't even see you? Արդյոք դու այնքան ծառայության մեջ խրված ես, որ նրանք երբեք չեն քեզ տեսնում։ Do they love you? Արդյոք նրանք սիրում են քեզ։ When I leave to go overseas here, Երբ որ ես ուրիշ տեղ եմ գնում, I live in a small city, ես ապրում եմ փոքր and so it քաղաքում, has to connect to another big city. որը կապված է մեկ այլ մեծ քաղաքի հետ։ So usually the flight leaves my city at 3 o'clock in the morning, 4 o'clock in the morning. The flight leaves at 4 o'clock in the morning. Որպեսզի ճանապարհահատվածը գնամ հասնեմ, ինքնաթիռը սովորաբար գնում է թռնում է 3-ին 4-ին So գիշերվա։ I can make a good connection in Toronto Good connection for what? for the next flight. Night flight. Flight. Ահա, okay։ It's okay. Այնպես որ դա որպեսզի կարողանամ հասնել հաջորդ թռիչքին, ժամանակ է հարկավոր։ If it's 3 or 4 in the morning, Երբ որ առավոտվա ժամը 3-ն է կամ 4-ն I'll է, have about 7 of my kids with me. մոտավորապես 7 երեխաներս համարյա թե ինձ հետ են 2 or լինում։ 3 of my kids will show up. They'll bring some of their kids, Մնացածը իրանք երևում են, իրանք երեխաներին են բերում, and we hold a party in the airport. եւ ամբողջ օթակայանում պարտի ենք անում։ Everybody knows me there. Այնտեղ արդեն օթակայանում բոլորը ինձ արդեն When ճանաչում I են։ come home this trip, Երբ որ արդեն վերադառնում եմ տուն I այդ will arrive at ճամփորդությունից, 2:30 in the morning, 2:30 առավոտյան արդեն օթակայանում եմ and լինում։ there will be like 15 of them. Մոտավորապես 15 հոգի ընտանիքի And we անդամներից either all դիմավորում come to են։ my house, Եվ նրանք վերադառնում են գալիս են իմ or they տուն, all come to McDonald's, կամ օրինակ գնում ենք McDonald's, and Grandpa pays. պապիկն է վճարում։ That's the kind of family we have. Սա էս մեր ընտանիքն է, մենք When էսպես you ենք։ have as many grandchildren as I have, everything's a party. Երբ որ դու այնքան շատ թոռներ ունես, որքան որ ես ունեմ, ամեն բան փոխվում է, դառնում է երեկույթի։ Okay, so family is an issue that you have to be accountable for. Այնպես որ ընտանիքը խնդիր է, հարց է, որը պետք է դու այդ հարցը լուծես ու կարգավորես։ Second thing we look for
Երկրորդ ոլորտը is what do you do for fun? քեզ ուրախացնելու համար ինչով ես զբաղվում։ How do you entertain yourself? Քեզ ինչով ես զբաղեցնում։ What do you watch on TV Հեռուստատեսությունով ինչ ես or on նայում։ the internet? Կամ համացանցում What do ինչով you ես read? հետևում։ Ինչ ես կարդում։ What do you do for fun? Քո ժամանակը ինչպես ես անցկացնում։ Third thing we watch for Երրորդ ոլորտը, որ նայում ենք, are your friends. Friends. Արդյոք ընկերներ ունես թե ոչ։ Because bad company corrupts good morals. Որովհետև վատ ընկերությունը ապականում է բարի վարքը։ You hang around the wrong people and you'll become the wrong people. Երբ որ քո շրջապատում վատ մարդիկ են, դու արդեն բնականաբար վարակվում ես եւ դառնում ես վատ մարդ։ We speak into people's friendships. Այսինքն մենք խոսում ենք մարդկանց ընկերության մեջ։ We're not trying to control people. Մենք չենք ղեկավարում We're just նրանց։ trying to maintain a good level of integrity. Մենք ուղղակի այդ լավ սրբության մակարդակը ուզում ենք առաջնորդենք նրանց մեջ։ Okay? The fourth area we look at Եվ չորրորդ ոլորտը, որ մենք and նայում hold ենք, you accountable for եւ որը ձեզ հաշվետու է is դարձնում, your finances. դա ձեր ֆինանսներն են։ Do you pay your bills? Քո հաշիվները փակում ես, վճարում ես։ Do you give money to the church? Եկեղեցուն գումար տալիս ես, զոհաբերություն անում ես։ Okay. Next thing we look for Հաջորդ ոլորտը, որ նայում ենք, is fruit. Fruit of the Spirit. հոգու պտուղը։ How much love, joy, peace, patience do you have? Որքան խաղաղություն, ուրախություն, սեր ունես քո մեջ, հոգու Do you count պտուղներից։ it all joy when you're persecuted? Երբ որ դու հալածվում ես, արդյոք դու այդ ուրախությունը պահում ես, ունենում ես թե ոչ։ So if we see people in our teams in the church, Երբ որ մեր թիմի մեջ կամ եկեղեցու մեջ տեսնում ենք մարդկանց, they have an anger issue ովքեր որ բարկանալու խնդիր ունեն, or whatever, we confront it այնպես որ մենք այդ նրա հետ ընկերանում ենք։ because that's an issue of fruit. Մենք դրան ուշադրություն ենք դարձնում, որովհետև դա հոգու պտուղ է, հոգու պտղի խնդիր է։ The next thing we look at Հաջորդ ոլորտը, որ նայում ենք, is fruitfulness. պտղաբերությունն է։ Have you won somebody to the Lord? Ինչ որ մեկին շահել ես Աստծու համար, Are you վկայել ես, witnessing to people? դու մարդկանց վկայում ես, So you got to be fruitful. այնպես որ դու պետք է Not just պտղաբեր faithful. լինես, ոչ թե ուղղակի հավատարիմ լինես, այլ պտղաբեր լինես։ Two more. We Երկու այլ look կետեր։ at your faith. Մենք նայում ենք քո հավատքին։ What do you believe in God for? Ինչի համար ես Աստծուն հավատում։ What do you believe God for? Ինչի համար ես Աստծուն հավատում։ A lot of Christians aren't believing God for anything. Շատ քրիստոնյաներ հավատում են Աստծուն շատ բանի համար։ Matthew 9:29 says, Մատթեոսին 9:29 ասում է "Be it done հետևյալը. unto you according to your faith." Թող ձեզ տրվի ձեր հավատքի համեմատ։ So we hold people accountable for what they're believing for. Այնպես որ մենք մարդկանց հաշվետու ենք պահում այն ոլորտների վրա, այն ձևով ինչպես որ նրանք ապրում են։ We're asking them what is it they stand in faith for. Եվ նրանք ասում են, թե ինչի համար եք կանգնում, ձեր հավատքի համար որ կանգնում եք, ո՞րն է։ A number of years ago, we decided we would stand in faith for 300 new believers in 1 year. Մենք տարիներ առաջ կանգնեցինք այն հավատքի վրա, որ մեկ տարվա մեջ մենք պետք է ունենանք 300 նոր հավատացյալներ։ At the end of the year, we failed. Տարվա վերջում մենք ձախողեցինք։ We had 286, Ունեինք 284 հոգի, but we came close. բայց գրեթե մենք մոտիկ էինք։ What do you believe in God for? Ինչի համար եք դուք հավատում Աստծուն։ And the last thing we look at in your character so that we can hold you accountable Վերջին կետը, որ նայում ենք ձեր բնավորության մեջ, որպեսզի ձեզ հաշվետվության մեջ տնենք, հետևյալն է։ is your faithfulness. Ձեր հավատարմությունը։ Are you being faithful in a church attendance, in serving? Արդյոք ծառայության մեջ, եկեղեցի հաճախելու մեջ դուք հավատարիմ եք։ Are you available when we need you? Արդյոք դուք հասանելի եք, երբ որ մենք ձեր կարիքն ունենք։ Are you part of the team and of pulling your weight? Դուք թիմի մեջ եք ձեզ ներգրաված լինում, թե ոչ։ Faithfulness. Հավատարմություն։ Right? So when we put all those things together, Երբ որ հավաքում ենք այս բոլոր կետերը միասին, anybody on our team ինչ որ մեկը մեր թիմի մեջ, can hold any other team member accountable in all those areas. ընտրում է ինչ որ մեկին, ով կլինի հաշվետու այդ բոլոր
9 կետերի մեջ։ And they can ask the tough question. Եվ նրանք կարող են խրթին հարցեր տալ։ Because if you're a team member Եթե քո թիմի առաջնորդը and you're having issues in one of those areas, այդ թվարկած ոլորտների մեջ խնդիր ունենա, then you're going to affect the whole team. դա կազդի ողջ թիմի վրա։ Because the team is only as strong as the weakest member. Որովհետև թիմը The team is only as strong as the weakest member. այսինքն թիմի թույլ շղթան կարող է ազդել ուժեղ թիմի վրա։ So you need to keep everybody strong and accountable. Այնպես որ պետք է բոլորը ուժեղ լինեն, պահեք ուժեղ եւ հաշվետու լինեն մեկը մյուսին։ Okay? So around the world, Աշխարհով մեկ we've been teaching on this for years. 3 տարի սրա վերաբերյալ ուսուցումներ են Because տվել։ in most churches, nobody cares. Որովհետև եկեղեցիներում որոշ եկեղեցիներում այս դրանց վերաբերյալ չեն էլ The մտածում։ character issues are the most important. Սակայն բնավորության խնդիրները կարևորներից են։ You can have gifts. Դու կարող ես պարգևներ You ունենալ, can be very gifted. դու կարող ես շատ պարգևով լի But if you're not անձնավորություն լինել, broken, սակայն երբ որ դու կոտրված չես, you're dangerous. դու վտանգավոր ես։ But if you have the gifts Երբ որ դու պարգևներ ունես, and you're broken, եւ դու humbled, նաեւ trusting խոնար ես, God, կոտրված ես, relating to other people, կախված ես այլ մարդկանցից, then you're a wonderful blessing to the church. դու այդպիսի թվարկած մարդիկ նրանք օրհնություն են եկեղեցու համար։ And that's what this is all about. Ահա այս ամենը սրա մասին է։ Becoming real, Լինել իրական, being accountable, հաշվետու and letting people speak into your life եւ թույլ տալ, որպեսզի մարդիկ քո and կյանքի into your վրա խոսեն ministry. եւ ծառայության մեջ լինել։ You cannot be a lone ranger. You cannot be a solo person Դու չես կարող ուղղակի սոլո մեկը լինել, այսինքն միայնակ գայլ լինել in the Christian faith. հավատքի մեջ քրիստոնեական, չես կարող այդպես լինել։ So who is holding you accountable? Այնպես որ ով է քեզ հաշվետ դու ում ես հաշվետու։ You can't expect one pastor to hold you accountable. Դու չես կարող ակնկալել, որ հովիվին լինես There's too հաշվետու։ many of you. Ձեզանից դուք շատ եք, իսկ հովիվը մեկ է։ That's an impossibility, so it has to be somebody else. Անհնար է դա, այնպես որ մեկ այլ անձնավորության ընտրեք։ Who are you accountable to? Ում եք դուք հաշվետու։ And if you don't have an answer to that, Եթե դուք դրա պատասխանը չունեք, you need to work on getting an answer to that. այնպես որ պետք է համառորեն աշխատեք դրա ուղղությամբ, որպեսզի հաշվետու անձնավորության The գտնել։ benefit of all of this Այս թվարկածների օգուտը is it gives you the ability to feel safe. հնարավորություն է տալիս, որ դուք ապահով լինեք։ Because if you go off base a little bit, you might not notice it, but your accountability partner will. Որովհետև եթե մի փոքր շեղվեք եւ դուրս գաք այդ շրջանակից, այսպես կոչված, հավանաբար դուք այդ պահին չեք զգա, որ դուք դուրս եք եկել, բայց ձեր հաշվետու անձնավորությունը կիմանա այդ So մասին, կզգա։ I feel safe. Ես զգում եմ ապահով այդպես։ And I also feel that I'm known by somebody. Եվ նաև գիտեմ, որ ինչ որ մեկը իմ մասին գիտի, տեղեկացված է։ And that to this person who's my accountability partner, Եվ այս երկու անձնավորությունների հաշվետու անձիկ, I'm որ not կան, just a prophetic machine ես ոչ թե միայն մարգարեական մեքենա եմ or a teacher. կամ ուսուցիչ, I'm a real person ես իսկական with իրական real մարդ եմ, feelings, իմ իրական who needs to be զգացմունքներով, loved and accepted and forgiven. որ պետք է ներվեմ, սիրվեմ, ընդունվեմ։ This is what the Christian faith is all about, relationships. Ահա այսպես է, քրիստոնեական կյանքը սրա մասին է, ամեն ինչ խոսում է հարաբերության մասին։ But so often we are building walls between us and people Բայց երբեմն մենք պատեր ենք կառուցում մեր եւ մարդկանց միջեւ, because we don't want them to get to know us. որովհետեւ չենք ուզում, որ նրանք մեզ ճանաչեն։ Sometimes that's because we don't like us. Որովհետեւ երբեմն մենք ինքներս մեզ չենք սիրում։ Sometimes it's because that's the way we grew up. Sometimes we grew up that way. Ոմանք երբեմն հենց այսպես էլ ծնվել են, այսինքն այս մտքով։ But we're in a season where this needs to become real. Սակայն ժամանակ է գալիս, որ սա իրական է դառնում։ Okay, questions? Հարցեր։ Is that possible that the spouses Say it again. Is that possible that spouses would be accountable to each other, wife and husband? No.
Ոչ։ In some ways, they already are. Որոշ կերպով կարելի ասել արդեն նրանք But you հաշվետու են need մեկը someone մյուսին, outside of your marriage բայց դու կարիք ունես ինչ-որ ազնվորության, որ քո who ամուսնությունից will դուրս ask you է, hard questions. որ քեզ խրթին դժվար հարցեր կտա, Because sometimes we don't want to ask our spouse the hard questions որովհետև մենք չենք ուզում մեր ամուսիններին կամ կանանց դժվար because we հարցեր don't տալ want to start a պատասխանել, war. որովհետև պատերազմը այդ ժամանակ կսկսվի։ You know, if mama ain't happy, no one's happy. Երբ որ մաման լավ երջանիկ չի, բոլորը տանը արդեն տխուր են, չէ՞։ Happy wife, happy life. Happy wife, happy life. Okay, other questions? Այլ հարցեր։ Is it sin? Is it sin to be not accountable? No, Is it considered to be sin? Ոչ, but it will lead you to sin բայց քեզ կառաջնորդի մեղքի, because you don't have anybody watching. որովհետև ինչ որ մեկը չկա, որ քեզ հետևի ու հարց տա։ Please note, Jesus sent people out 2 by 2 to minister. Եթե հիշեք, Հիսուսը երկու ուղարկեց, չէ՞ That նրանց was so they could be ծառայության մեջ։ accountable. Սա նրա համար էր, որպեսզի մեկը մյուսին Where one հաշվետու person լինի։ is weak, the other person will be strong. Երբ որ մի անձնավորություն այդ թիմի մեջ թույլ լինի, մյուսը նրան ուժեղացնի, զորացնի։ There's question. Can you just please repeat the 7th point? Yes, if I don't always remember the order. Քանի որ կետով չեմ հիշում, դրա համար բացում է 7-րդը հստակ։ It's coming, just a sec, there it comes. Number 7 was, have you shared the gospel with a non-believer? Հա, 7-րդ կետը հետևյալն էր, արդյոք դու անհավատի բաժնեկցում ես ավետարանը։ Շաբաթվա ընթացքում։ That's foundational, by the way. Սա իմիջայլոց ասեմ, սա հիմքի մասին է խոսում։ Luke 19:10, Jesus came to seek and save the lost. Ղուկասի ավետարանի մեջ է ասում, որ Հիսուսը եկավ կորսվածին, կորածին փրկելու եւ And then he գտնելու։ said to his disciples, Եվ նա ուղարկեց իր go աշակերտներին. into all the world and make disciples. Գնան ամբողջ աշխարհով մեկ եւ աշակերտ են։ In other words, go into the world and seek and save the lost. Որ գնան, այսինքն ինչ է նշանակում, գնան եւ այդ So կորածներին, we are կորսվածներին here to փրկեն, գտնեն։ complete the work that Jesus started. Այսինքն մենք պետք է շարունակենք, ավարտենք այն գործը, որ Հիսուսը սկսել է արդեն։ And so all ministry must be relating to the unsaved because we exist for those who are not members. Ողջ ծառայության հիմքը պետք է առաջնորդությունը լինի հենց դրանից, այսինքն ուղղվածությունը պետք է լինի կորսվածներին փրկելու։ Մեր ուղղվածությունը դրա մեջ է, եկեղեցու ծառայությունը դրա մեջ But է։ we can get so absorbed in ourselves and all of our problems Սակայն մենք այնքան ենք կենտրոնանում մեր վրա եւ մեր խնդիրների վրա, that we forget that there was one purpose for the church. որ մոռանում ենք եկեղեցու համար մեկ նպատակ կա, Seek and save the lost. որ կորսվածներին գտնենք։ And there are billions of people who don't know Jesus. Միլիարդավոր մարդիկ կան, որ Հիսուսին չեն ճանաչում։ Okay, let me say all that another way. Թույլ տվեք մեկ այլ կերպ ասել։ Jesus said, Հիսուսն ասաց. follow me Ինձ հետևեք։ and I will make you fishers of men. Եվ ես ձեզ մարդկանց որսորդ So the կդարձնեմ։ call of God on your life Այնպես որ Աստծո կանչը քո is to կյանքի follow համար, Jesus, to be a որ disciple. հետևես Հիսուսին եւ լինես նրա աշակերտը։ And the sign that you are doing that, Եվ the way we know you're following Jesus, Եվ այն ձևը ճանապարհը, որ դու հետևում ես Հիսուսին, ինչպես կիմանանք, is that you're looking to save the lost. որ դու փնտրում ես, որպեսզի կարողանաս չփրկվածներին վկայել, փրկել։ Follow me, I will make you fishers of men. Ինձ հետևեք եւ ես ձեզ մարդկանց If you're որսորդ not կդարձնեմ։ fishing, Եթե դու ձկնորսություն չես անում, you're not following. դու հետևաբար չես հետևում։ So we need to get our focus back where it belongs. Այսինքն պետք է մեր ուշադրությունը սևեռենք առաջնային կետի վրա։